Բարի երեկո, սիրելի բարեկամներ, դեմ առ դեմ հաղորդաշարը իր հերթական թողարկումն է իրականացնում եւ այս թողարկման ընթացքում մենք պետք է հեռուստաբանավեճ ծավալենք նոր մեդիայի գործիքները եւ ընտրությունները թեմայով։ Այս բանավեճին հրավիրված են մեր տարածաշրջանում գործող կուսակցությունների ներկայացուցիչներ։ Ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Այստեղ է գտնվում Ժառանգության կուսակցության վարչության անդամ պարոն Դավիթ Սանասարյանը, ՀԱԿ ներկայացուցիչ Մեսրոպ Մեսրոպյանն է, Օրինաց երկիր կուսակցության ներկայացուցիչ Արթուր Միսակյանը եւ Մխիթար Բեկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ։ Բարեկամներ, ես ողջունում եմ մեր հեռուստատեսության ձեր մասնակցությունը, մեր եթերի ձեր մասնակցությունը եւ ուզում եմ, որ այսօր այս քննարկման ընթացքում մենք բանավեճ ծավալենք, ինչպես որ այսօր այս նույն հարցի շուրջ մենք խոսակցություն ունեցանք ձեր ներկայությամբ, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ քաղաքապետարանի նիստերի դահլիճում, որտեղ այս նույն թեմայի շուրջ դուք արտահայտեցիք ձեր կարծիքները, իսկ հիմա հարկ է որ այդ նույն բանավեճը նաև այստեղ ծավալենք մեր հեռուստատեսությամբ։ Ուստի ես կուզենայի առաջին հարցը ուղղել պարոն Սանասարյան հենց ձեզ, քանի որ դուք ավելի շատ մասնակցություն ունեք եւ ավելի շատ եք ծանոթ այս խնդրին, խնդիրը նոր մեդիայի գործիքները ինչ առանձնահատկություններ ունեն եւ ինչպես կարող են դրանք ազդել ընտրությունների վրա։ Համեցեք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Նախ ողջունում եմ մեր հեռուստադիտողին։ Նոր մեդիայի մասին մի քանի խոսք։ Նոր մեդիան դա նոր մեդիան դա այլընտրանքային մի մեդիայի այլընտրանքային մի տեսակ է, որը մարտահրավեր է նետում ավանդական մեդիային, հեռուստատեսությանը, թերթերին։ Նոր մեդիայի տեսակներն են էլեկտրոնային կայքերը, սոցիալական ցանցերը, որոնք են նոր մեդիայի գործիքները։ Հասարակությունը նոր մեդիայի միջոցով կարողանում է լսել այլընտրանքային խոսք, նոր մեդիայի միջոցով կարողանում է իր խոսքը հղել հասարակության մյուս անդամներին եւ սա Հայաստանի նման երկրների համար եւ որն է դրա առանձնահատկությունը, ի տարբերություն ասենք հեռուստատեսության։ Առանձնահատկությունը ես իմ խոսքում մի փոքր նշեցի, դա այն է, որ այլընտրանքային խոսք, ազատ խոսքը նոր մեդիայով որոշակի երաշխավորվում է։ Այսինքն ինչ որ չափով ազատ է ավելի եւ որևէ կաշկանդվածություն չունի։ Եվ այս մարտահրավերը որոշակի ավանդական մեդիային որոշակի բերում է իր դաշտ եւ այս մարտահրավերը որոշակի առողջացնում է մեդիա ոլորտը։ Հիմա դուք նշեք նաեւ ձեր կուսակցությունը ինչ չափով է օգտվում այս միջոցից, այս գործիքից եւ ինչ հաջողություններ եւ ձեռքբերումներ ունեք այս ասպարեզում։ Ասեմ որ նոր մեդիայի մուտքը մեդիա դաշտ, լրատվական կայքերը, կոնկրետ այս բառերում լրատվական կայքերը որոշակի մի հասարակության որոշակի մի հատվածի կարողանում են նաև դիմադիր խոսքը փոխանցել։ Սրա հետ մեկտեղ հեռուստատեսությունները, թերթերը, որպեսզի մնան մրցակցության մեջ, սկսում են հարցազրույցները, բանավեճերը գնալով ավելի շատանում են։ Այդ իր առանձնահատկությունը կայանում է հիմնականում դրանում։ Այո, շատ բարի։ Պարոն Մեսրոպյան, դուք նշեք ձեր կուսակցությունը կոնգրեսը կոնկրետ դեպքում։ Ինչպես է կարողանում օգտագործել նոր մեդիայի հնարավորությունները։ Ոնց բոլոր Հայաստանում նույն մեթոդներով, նույն հնարավորություններից օգտվում ենք նաև մենք բնականաբար։ Այդ առումով որևէ սահմանափակում ըստ էության չունենք, ուղղակի ես կուզենայի նաև որպես գործիք նոր մեդիայի միջոցներ մեր գործընկերը նշեց, որ հիմնականում սոցկայքերն են եւ ինտերնետն է հանդիսանում, բայց այստեղ ավելացնենք նաև հելի չնայած ինտերնետի մաս կազմող գործիքները, դրանք էլեկտրոնային
հետքերը, էլեկտրոնային փոստը, ձայնասկավառակները, սոցիալական կայքերը, արդեն ասվեց, էլեկտրոնային խաղերը, ինչու՞ չէ։ Իսկ ինչ վերաբերում է նոր մեդիայի տված հնարավորություններին քաղաքական պրոցեսներում, իմ կարծիքով հիմնական առավելությունը կայանում է նրանում, որ տվյալ կայքի, տվյալ սոցկայքի օգտատերը անմիջապես դառնում է տվյալ քաղաքական գործընթացների մասնակից եւ կարողանում է ազատորեն արտահայտվել իր խոսքը ասել, իր մտածածը ասել եւ ինչու՞ չէ նաեւ վիրտուալ բանավեճերի մեջ մտնել, քննարկումներ կազմակերպել, այս իմաստով սա մի նոր խոսք է, մի նոր միջոց է, գործիք է, հատկապես այն պարագայում, երբ որ ես իմ կարծիքով գաղտնիք չի եւ նորություն չեմ ասում, որ մենք ունենք ազատ հեռուստատեսություն եւ ազատ մամուլ ունենալու խնդիր, հատկապես հեռուստատեսության առումով, չնայած մենք այսօր ներկա ենք ձեր հեռուստաընկերությունում եւ շնորհակալ եմ այս հրավերին մասնակցելու համար, բայց հիմնականում այդ խնդիրը կա մեր հանրապետությունում, որտեղ որ ընդդիմադիր կուսակցությունները եւ ընդդիմադիր ուժերը հեռուստատեսությամբ արտահայտվելու, հեռուստատեսությամբ ելույթներ ունենալու, քաղաքական հանդիպումներ կազմակերպելու խնդիր ունեն, ազատ արտահայտվելու, կրկնում եմ, խոսքը հեռուստատեսության մասին է առաջնահերթ եւ այս նոր մեդիան, ինտերնետը, նոր տեխնոլոգիաները մասամբ թույլ են տալիս մենք այդ շրջափակումից դուրս գանք, այդ իմաստով դրական եմ համարում նոր տեխնոլոգիաները եւ Պարոն Մեսրոպյան, փաստորեն դուք դա ընդհանրապես ասում եք, որ դուք հնարավորություն քիչ ունեք կամ արգելափակված եք։ Ներկայացնում հեռուստատեսությունը, բայց ընտրությունների ժամանակ բոլոր դեպքերում ապահովում է հավասար հնարավորությունը, անկողմնակալությունը հեռուստատեսությունների։ Պարոն Արարչյան, ես չեմ ուզում սուր հակաջառության մեջ այս բանի մտնել ձեզ հետ, որովհետև խոսքը համապետական ընտրությունների մասին է առաջին հերթին եւ ոչ միայն ընտրական պրոցեսների մասին է խոսքը։ Իբերեք վերհիշենք անցած տարիների Հայ ազգային կոնգրեսի բոլոր միջոցառումները, միտինգները, բոլոր պիկետները եւ այն ինչ որ կատարվել այս տարիների ընթացքում եւ ինչպես եւ ինչ մակարդակով դա ասենք մեկնաբանվեց, լուսաբանվեց մեր հայրենի բոլոր հեռուստաալիքների միջոցով։ Եթե դա դուք բավարար եք համարում, ես համեցեք։ Տեսեք, դուք նշում եք, որ ընտրական օրենսգրքով կարգավորվում են, այդ երկրները ընտրապայքարի ժամանակ, սակայն դա այնքանով է քիչ, քանի որ քաղաքացին մինչև այդ չի լսում, մինչև այդ չի տեսնում, թե ընդդիմադիր գործիչները ինչով են զբաղված։ Երբ որ մարզերում, շրջաններում հանդիպումների ժամանակ ասում են, այս հարցի շուրջ մենք հայտնել ենք մեր տեսակետը, այս միջոցառումն է կազմակերպվել, նրանց մոտ կոպիտ կարող ասել, բայց զարմանք է առաջանում։ Ոնց նման բաները, այսինքն խնդիրը կայանում է հետևյալում, որ մուտքը դեպի մեդիա, կոնկրետ այս պայդրությամբ, քանի որ ինտերնետը այդքան սփռված չէ մեր հանրապետության մեջ եւ ես Հայաստանի զարգացումը նաեւ կարեւորում եմ ինտերնետի զարգացման հետ կապված, ոչ ամբողջական, բայց նաեւ պետք է պերմանենտ գործընթաց պետք է լինի, այսինքն ամեն մի քայլ պետք է լուսաբանվի ոչ ամբողջությամբ, բայց գոնե որոշակի խոսք հանրությանը պետք է այլընտրանքային խոսքը պետք է ներկայացվի։ Դուք որպես ընդդիմադիր կուսակցություններ ասեցիք ձեր կարծիքը, ես կուզենայի իմանալ իշխանության կազմում գտնվող կուսակցությունների կարծիքը։ Համամիտ եք մեր ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչների հետ եւ ինչ եք մտածում, ինչ կարծիք ունեք այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ուրեմն տեղեկատվական հասարակության պայմաններում մեդիայի ուրեմն դերակատարությունը անգերազանցելի փոխարինում է, դա բացահայտ է։ Այսօր մենք ապրում ենք 21-րդ դարում, երբ որ յուրաքանչյուր ընտանիքում, յուրաքանչյուր տանը կա գոնե որևէ մի աղբյուրից ինֆորմացիա ստանալու հնարավորություն։ Դա հեռուստատեսություն, թերթեր, արդեն նաև ինտերնետն ներխուժում էր բնականաբար եւ բնականաբար նաև նոր մեդիայի ընձեռած հնարավորությունները այն որպես գործիք պետք է կիրառել ըստ նպատակայնության։ Ես կարծում եմ, որ ուրեմն
առաջիկա խորհրդարանական ընտրություններում եւ ընդհանրապես քաղաքական գործընթացներում նոր մեդիայի ընձեռած հնարավորությունները դրանք ես մեկ անգամ կրկնում եմ անփոխարինելի են, որտեղ յուրաքանչյուր քաղաքական ուժ, որտեղ յուրաքանչյուր քաղաքական գործիչ կամ անհատ կամ քաղաքացիական հասարակության ինստիտուտներ, անհատներ կարող են ազատորեն արտահայտել իրենց կարծիքը, հանրությանը լսելի դարձնել իրենց ծրագրերը, գաղափարները։ Վերջիվերջո հասարակությունը, հասարակության ենթագիտակցության, վարքագծի եւ գործողությունների պայմաններում մեդիան ունի հստակ դերակատարություն։ Ի վերջո, մարդը գնում է ընտրության, կատարում է իր ընտրությունը, տեսնելով, լսելով, հանդիպելով։ Եթե այսօր խոսում ենք նոր մեդիայի մասին, բնականաբար մեդիան որպես առաջնային գործիք ընտրական գործընթացները կազմակերպելու, քո ուղերձը մարդկանց հասցնելու, քո կարծիքը մարդկանց սեփականություն դարձնելու, դա հրաշալի միջոց է։ Եվ պետք է ուրախությամբ նշեմ, որ Հայաստանում ուրեմն հետևականորեն մեծանում է ինտերնետից օգտվողների ուրեմն թիվը, չնայած այն հանգամանքին, որ ինտերնետը որպես այդպիսին դեռ մատչելի չէ մեր երկրում, ավելին ասեմ, ինտերնետ օգտագործելու միջոցները, համակարգիչ, հեռախոսներ, որոնք տալիս են այդ հնարավորությունը այսօր մատչելի չէ։ Այստեղ մենք խնդիր ունենք, որ պետք է ինտերնետը հասանելի դառնա։ Այսինքն հավասարապես ոչ մեկի համար, բոլորի համար անմատչելի է, ճիշտ է, այստեղ անհավասարություն չի կարող լինի։ Ինտերնետը այսօր հասանելի չէ բոլորին, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ ես նաև մեր նախորդ քննարկման ժամանակ լսեցի մի վիճակագրական տվյալ, երբ որ շուրջ 300,000 մարդ այսօր Հայաստանում ինտերնետից օգտվում։ Դա հասարակության ընդամենը 10%-ն է։ Զարգացած եվրոպական երկրներում այդ ցուցանիշը 80-90% է հասնում։ Հետևաբար մենք այստեղ խնդիր ունենք եւ կարծում եմ, որ ժամանակի ընթացքում նաեւ ազատ շուկայական հարաբերությունների մրցակցության պայմաններում այդ ամեն ինչը կդառնա նաեւ մատչելի։ Եթե հիշենք մի քանի տարի առաջ, թե ինտերնետից քանի մարդեր օգտվում հաշվի առնելով նրա սակագները, այսօր մենք ավելի բարենպաստ վիճակում ենք գտնվում։ Եվ կարծում եմ տարեց տարի պետք է այս տեմպերը շարունակել, նաեւ օպերատորները, որոնք հայաստանյան շուկայում գործում են, կամաց փորձեն հասանելի։ Նույն պետությունը նաև այստեղ ունի լուրջ դերակատարություն, պետական քաղաքականությունը որպես այդպիսին պետք է լինի հստակ։ Տեղեկատվական տեխնոլոգիաները պետք է հասանելի եւ մատչելի դառնան յուրաքանչյուր մարդու համար։ Ես կուզենայի, եթե թույլ կտայիք լրացնեի Արտուրի ասածին հետևյալ միտքը, որ այն ինչ որ դուք մատնանշեցիք մատչելիության եւ սակագնային քաղաքականության առումով, ես դա ընդունում եմ, իրոք այդ խնդիրը կա, բայց կուզենայի անդրադառնալ այն մտքին, այն ոչ թե մտքին, այն դիտարկման է իմ բանը, որ երբ որ այսօր մատչելի չէ ինտերնետը հասարակության լայն զանգվածների մեծ հաշվով, դա շատ լավ ցուցանիշ է մեր երկրի ընդհանուր կենսամակարդակի մասին եւ երբ որ ասենք այսօր շատ մեր քաղաքական գործիչներ փորձում են կերս թվաբանությամբ ամեն ինչ վարդակում գույներով ներկայացնել, վառ ապացույցներից մեկը հենց սա է։ Քանի որ այսօր օրակարգի մեջ այս թեման է, ես դրա հետ կապել եմ ուզում տեսնել։ Հա, բայց Մեսրոպյան, հիմա ես ձեզ ասեմ, եթե դուք դա համարում եք ցուցանիշ եւ մեր երկրի համար ինչ-որ ցուցիչ, ապա վերջին այս մի քանի տարվա ընթացքում, 1-2-3 տարվա ընթացքում շատ մեծ առաջընթաց ունեցանք նաև ինտերնետ հասանելիության, ինչի մասին եւ նախագահան նշեց իր ելույթում։ Հետևաբար մենք համեմատվենք մեր անցած ժամանակի հետ, ոչ թե Ճապոնիայի կամ մեկ ուրիշ երկրի հետ։ Չէ, պետք է նաև համեմատվենք մեր հարևանների հետ, բայց ավելի շատ Եվրոպայի զարգացած երկրների հետ պետք է։ Հա, բայց որտեղից են նրանք սկսել, մենք որտեղից, այս ամբողջ հարցը կդրեք հետևյալում է, երբ որ այսօր հայտարարվում է, որ ենթադրենք պանրագործության ոլորտում 100% աճ են ունեցել, այսինքն մինչև անցած տարի չէինք արտադրում ոչ մի կիլոգրամ պանիր, այս տարի 100 կիլոգրամ պանիր ենք արտադրել, ու նշանը հայտարարում ենք, որ 100% աճ ունենք,
այդտեղ կեղծիք կա, կեղծիքը ինչու՞մն է, որովհետև մենք չենք ուզում հասկանալ այդ արտադրված 100 կիլո պանիրը մեր տնտեսության մեջ, մեր ազգաբնակչության պահանջարկի որ մասն է կազմում։ Խնդիրը ստեղ է, այո, 0-ից հասել են 300,000, իհարկե դա աճ կա, բայց երբ որ 3 միլիոնանոց պետության մեջ դեռ ընդամենը 300,000-ը չնայած ես չգիտեմ ինչքանով է հավաստի այդ ստատիստիկա, 300,000-ից քիչ։ Խոսքը սրա մասին է։ Իհարկե աճ կա, հիմա ես ուզում եմ, որ մեր Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչը իր կարծիքը հայտնի ձեր որպես նորամուծություն, նոր մեդիան տեղեկատվական տեխնոլոգիայի բնագավառում իհարկե ընդունելի է, իհարկե ցանկալի է, իհարկե ավելի շահագրգռված ենք մենք որպես կուսակցություն, որպեսզի ժողովուրդը ավելի քաջատեղյակ լինի արվող եւ արվելիք, կատարվող, կատարվելիք գործերին կապված զուտ մեր կուսակցության հետ, ուղղակի չեմ ուզում տպավորություն ստեղծի, որ ասենք արդեն քարոզարշավով ենք զբաղվում, քավլիցի, տենց բան չկա, ըստ օրենքի ենք մենք շարժվում, զուտ, որպես նոր մեդիան տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում ներդրված ինստիտուտ, հաճելի է, ընդունելի է եւ քաղաքացիական հասարակության ձևավորման գործում էական առաջընթաց կարող է ապահովել։ Իսկ ինչ վերաբերում է ժողովրդի հասանելիությանը, ով է ասել, որ 300,000 հոգին կոնկրետ այսօր օգտվում են նոր մեդիայի ընձեռած հնարավորություն։ Ինտերնետ ունենալը դեռ չի նշանակում նոր մեդիայի հնարավորությունները օգտագործել։ 300,000 հնարավորություն ունեն։ Հնարավորություն ունեն, բայց որն է օգտվում։ Դրա համար ցանկացած նորամուծություն ճիշտ է եւ պարտադիր է, որպեսզի դրվի լուրջ հիմքերի վրա, որպեսզի լուրջ հետևողական աշխատանք տարվի կոնկրետ նոր մեդիայի գործունեության բնագավառում, բացի այդ ես կարևորում եմ, որ չխախտվի որևէ մեկի, որևէ լրագրողի կամ որևէ հեռուստատեսության կամ որևէ քաղաքական ուժի խոսքի ազատության իրավունքը։ Իսկ այս պարագայում, այս պայմաններում յուրաքանչյուր ոք կարող է յուրաքանչյուր բան տարածել ինտերնետով, յուրաքանչյուր ինֆորմացիա, իսկ խայտաբղետ ինֆորմացիայի պայմաններում մարդը ավելի շատ չի կողմնորոշում, կամ կողմնորոշում է։ Այս իմ հաջորդ հարցը ես դրան էր վերաբերվում, ճիշտ նկատեցիք դուք։ Հաստատորեն հասարակական քննարկումները տեղափոխվում է ինտերնետ դաշտ։ Այստեղ ենթադրվում է, որ տեղի է ունենալու տարերային մտածողություն, անկանխատեսելի եւ ինչու՞ չէ նաեւ ոչ պրոֆեսիոնալ մեկնաբանություններ եւ վերլուծություններ։ Ձեր կարծիքով այս ամենը ինչ օգուտներ եւ ինչ վնասներ կամ բանկային լեզվով ասած ինչ դեպետ, ինչ կրեդիտ է տալիս մեզ։ Որն է դրա դրական կողմը եւ որը բացասական կողմը։ Այս հարցը նույնպես կուզենայի, որ ձեր միջոցով շարունակեմ միտքը։ Կոնկրետ այդ հարցը վերաբերյալ ցանկացած նորամուծություն, եթե ենթարկում է ժամանակի քննության եւ դիմանում է, ուրեմն դա առաջընթաց է ապահովում։ Եթե չի դիմանում, ուրեմն չի ապահովում։ Խնդիր չկա, թող լինեն տարբեր տարաբնույթ մեկնաբանություններ, բայց միայն խոսքի ազատության սահմաններում եւ այդ պարագայում յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր գիտակից մարդ ինքը կարող է որոշել այդ ինֆորմացիան իրան ձեռնատու ինֆորմացիա թե ոչ։ Սա իրականում ես կարող եմ ասել ավելի շատ դրական է, քան բացասական։ Եթե կա ազատ խոսք, ճիշտ է գազը, եթե կա ազատ խոսք։ Այստեղ պետք է որ ազատ միտքը դա տանում է դեպի զարգացման։ Այո։ Իհարկե նոր տեխնոլոգիաները իրենց հետ բերում են նաև բացասական, բայց ես այդքան չեմ նայում այդ բացասականի որ դրանք չնչին է իմ կարծիքով։ Յուրաքանչյուր մարդ ինքը պետք է որոշի, թե սա ինչ կարգի ինֆորմացիա է, իր մեջ իրականությունը ինչ չափաբաժին է զբաղեցնում։ Եվ այստեղ վախենալ նրանից, որ կարող է ինչ-որ վտանգ պարունակի իր մեջ, իմ կարծիքով եթե վախենանք ոչ մի առաջընթաց չենք ունենա։ Դրա համար պետք է բոլորս աշխատենք այդ բացը լցնենք դրականով, հա, մեր առաջարկներով, որպեսզի վտանգավորը բացասականը նվազ լինի։
Մտածողներից մեկն ասում էր ճշմարտությունը ծնվում է բանավեճի ընթացքում եւ բազմաթիվ կարծիքների եւ համեմատության ընթացքում։ Ուրեմն, որքան Հայաստանում կարծիքները լինեն որևէ խնդրի նկատմամբ, որևէ հարցի շուրջ շատ, այնքան մեր հասարակությունը թացը չորից, բարին չարուց եւ ճշմարտությունը ոչ ճշմարտացիությունից կտարբերի։ Տեղեկատվական տեխնոլոգիաները հենց ունեն այդ դերակատարությունը, հենց իրականացնում են հենց այդ առաքելությունը։ Որքանով մարդը այսօր տեղյակա երկրում տեղի ունեցող ամենատարբեր գործընթացներից։ Խնդիրը մենակ այն չի ինքը քաղաքական գործընթացներից է, քաղաքական գործընթացների մասին է տեղեկանում։ Այստեղ խնդիրը նաև տեղափոխում է հոգևոր մշակութային դաշտ, բնապահպանական դաշտ եւ բազմաթիվ այլ ոլորտներ։ Տեսեք, ամենատարբեր քաղաքացիական նախաձեռնություններ, որոնք պայքարում են երկրում, օրինակ, բնապահպանական խնդիրների համար, հոգևոր մշակութային խնդիրների հետ կապված, մեդիան, նոր մեդիան, այս ուրեմն խնդիրների հետ կապված ինքը Հայաստանում արդեն տալիս է իր արդյունքները։ Քաղաքացիական հասարակության ձևավորման գործում ինքը արդեն դրել է հստակ եւ ամուր հիմք, որի վրա կարելի է կառուցել, անընդհատ կառուցել։ Եվ վերջիվերջո ես կարծում եմ եւ նաեւ մեծ համոզմունք ունեմ, որ տարիների ընթացքում մենք կունենանք իսկապես այնպիսի տեղեկատվական տեխնոլոգիաների, այնպիսի տեղեկատվական դաշտ, որը յուրաքանչյուր քաղաքացու համար կապահովի ոչ միայն դեմ կարծիք, այլ նաեւ կողմ կարծիք, հակադիր կարծիքներ, մոտեցումներ, ծրագրեր, քննարկումներ եւ այլ եւ այլ։ Այսօր մենք գնում ենք այդ ճանապարհով ու շատ ուրախալի է, որ նոր մեդիան այսօր արդեն թափանցել է տարբեր սոցիալական ցանցեր, Facebook, Twitter եւ այլ եւ այլ։ Այսինքն որոնք հստակ կատարում են իրենց աշխատանքը։ Այս իմաստով մենք գնում ենք դեպի զարգացում ու դա մեր երկրի համար շատ կարեւոր է։ Մեր հասարակության յուրաքանչյուր անդամի համար լինել տեղեկացված, ունենալ այդ հնարավորությունը, ստանալու տեղեկատվություն, այդ իմաստով շատ կարևոր է։ Պարոն Մեսրոպյան, դուք ոչ վաղ ժամանակում մենք ընտրություն ունեցանք Հրազդան քաղաքում եւ ձեր դաշինքը ուներ իր տեխնազոն, որը եւ օգտվեց եւ ավանդական հեռուստատեսության քաղաքապետի ընտրությունների մասին, եւ նաեւ օգտվեց այլընտրանքային այս միջոցից։ Այո։ Կարողացաք ինչպես դա հաջողվեց։ Դրա մասին եթե թույլ կտակ մի փոքր ավելի հեռվից գամ, ես էլ անդրադառնամ նախորդ հարցին եւ փորձեմ պատասխանել այդ հարցին։ Միանշանակ այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, որ մեր պետությունը առաջիկա եւ գալիք մարտահրավերներին կարող է լրջորեն դիմագրավել մեր այն ժամանակ, երբ որ մենք րոպե առաջ մեր երկրում կունենանք իրական ժողովրդավարություն, կվերականգնվի ժողովրդավարություն եւ երկրում կտիրի օրենքի դիկտատուրան, եթե այսպես ձևակերպենք, եւ այս գործընթացի մեջ արդեն մի տեսակ կրկնվում ենք, որտեղ մինչեւ առաջ մենք այդ կարծիքը արդեն հայտնեցինք, որ շատ մեծ միջոցը, շատ մեծ հնարավորության նոր մեդիա տեխնոլոգիաները, որոնք որ սովորական քաղաքացուն երկրի արհեստական խթանիչի պես թույլ են տալիս միգուցե նաև բնական էվոլյուցիայից առաջ ընկնելով ինտեգրվել դեպի քաղաքացիական հասարակություն։ Եվ այս տեսանկյունից բնականաբար շատ դրական ենք մենք դրան նայում եւ իրոք ազատ միջոց է, որով որ մենք կարողանում ենք արտահայտվել եւ գնալ են քաղաքական գործընթացներին, որը որ հետապնդում ենք, ասենք, տարիներ շարունակ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, պարոն Հարությունյան, այո, մենք օգտվեցինք եւ դա իր դրական հետևանքները թողեց մասնավորաբար Facebook-ի, YouTube-ի կայքերի միջոցով, հիմնականում այդ երկու սոցիալական բաներն ենք օգտագործել, կայքերն ենք օգտագործել։ Միգուցե դա նաև պատճառ էր նախորդ ասացիս, որ սակագնային քաղաքականությունը հեռուստատեսությունների, չգիտեմ, ֆինանսական այդ արված հնարավորությունները այս մեթոդով նաև
սահմանափակում են, լրացուցիչ խնդիրներ են առաջացնում, որ դու չես կարողանում ազատորեն արտահայտվել քո ասելիքը, քո անելիքը հեռուստատեսության միջոցով հասցնել քո ընտրազանգվածին եւ ինտերնետը իր բոլոր հնարավորություններով մեզ այդ հարցում բավական օգնեց։ Ընտրությունները դա, ինչպես ասում են, ժողովրդավարության բանալիներն են։ Ընտրության միջոցով են արդեն իրականացնում իրենց իշխանությունը, ժողովուրդը ընտրության միջոցով է իր իշխանությունը իրականացնում։ Ընտրության միջոցով է նա ընտրում իրեն կառավարողներին։ Եվ բնականաբար այս ընթացքում կարծես մի տեսակ հակասում կարող է առաջանալ։ Մի կողմից ինքն է ընտրողը, քանի դեռ ինքն է ընտրողը, թվում է թե իր կամքն է նա արտահայտում, բայց հետո ընտրությունից հետո սկսում են դժգոհություններ իրենց կողմից ընտրված իշխանությունից։ Այս հակասության լուծման բանալին որտեղ է։ Ինչպես որ կտակ ես ասեմ։ Համեցեք, ձեզից սկսենք։ Ժամանակի էներգի խոշոր մտածողներից մեկն ասում է յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր իշխանությանը։ Եթե այս փիլիսոփայությունով առաջնորդվենք, իրոք քաղաքացիական հասարակություն, պարլամենտարիզմ ձևավորելու հարցում ժողովրդի կամքը առաջնային է։ Եվ նույն սահմանադրության առաջին հոդվածը ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է, եւ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այսինքն, դրանից ենթադրվում է, որ նորմալ հասարակություն, նորմալ ժողովուրդ, նորմալ քաղաքացիական հասարակություն, նորմալ պարլամենտ ձևավորելու գործում իրոք ժողովրդի կամքն է առաջնային, եւ այդ դեպքում ես չեմ տեսնում հակասություն, որովհետեւ ըստ էության ժողովուրդը արժանի է այն իշխանության, որին ընտրել է։ Լավ, դուք չեք տեսնում, չեք տեսնում։ Նորմալ ժողովրդավարական երկրների մասին է խոսքը, ես կներեք, բայց ես Հայաստանին չեմ համարում լիարժեք ժողովրդավարական երկիր, քանի որ մենք դեռ խնդիրներ ունենք մեր ընտրությունների հետ կապված։ Ասեմ, նորմալ ժողովրդավարական, դուք ասեցիք, դուք նշեցիք քաղաքագիտական սահմանումը, հա։ Այո։ Հիմա ես ասեմ հետևյալը։ Նորմալ ժողովրդավարական երկրում ժողովուրդը ընտրում է իր իշխանավորին։ Հաջորդ օրը հնարավոր է բողոքի իշխան։ Հակասության ոչ մի բան չկա։ Ժողովրդին խոսքեր են տալիս, ներկայացնում են իրենց ծրագրերը, ասում են էս են, բայց դժվարանում են անեն կամ չեն կարողանում, կամ չեն կարողանում։ Բայց նաև ժողովրդավարության մասնիկը նրա մեջ է, որ նրանք պետք է պայքարեն, պետք է ճնշեն, որ իշխանությունները կատարեն ես խոսում եմ։ Իմ կարծիքով այստեղ հակասություն չկա։ Բայց Հայաստանի պարագայում դուք նշեցիք, որ ժողովուրդը արժանի է իր իշխանությանը։ Ես կարծում եմ դա այդպես չի։ Մեր ժողովուրդը արժանի է ավելի ժողովրդավար։ Ես չեմ բնովում իշխանությանը, որ ասում եմ այսպես կամ այնպես, սխալ չհասկանում եք, յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է։ Բնորոշ եք ստեղ ժողովրդին, ես այստեղ ասեմ ժողովրդին այն իշխանությունները, որ այսօր ունենք եւ այն գործելակերպը, որ այսօր կա արկայա մեր երկրում, դուք այդ մեթոդով, այդ հիմնավորմամբ արդարացնում եք, որ սա նորմալ է, սենց է պիտի լինի։ Ես չեմ ասում այս երկիրը նորմալ է։ Ոնց կարող եմ։ Մեր երկիրը շատ լավ երկիր է։ Նույնիսկ Ամերիկայի նման երկրը բերեք երկիր չասենք, որովհետեւ նախագահի գողություն արել է դառնում, բերեք պետություն ասենք, որովհետեւ պետությունն ու երկիրը իհարկե նկատում պետություն, երկիր հաստատ չէ, ես էլ կոնկրետ իմ համար, քո համար մեր երկրից լավ երկիր չկա։ Հայրենիք։ Հիմա շատ եմ ամուլում գրվում, որ նմանավանդ որ նախագահի վերջին ելույթում համագումարում նույնպես ասեց մի երկրի փնովեր կամ երկիրին եկեք երկիրն ու պետությունը տարանջատ է։ Երկիրն ու պետությունը չի, այստեղ երկիր իշխանության տարանջատ։ Իսկ մամուլի ինտիմադիր մամուլն ասում է երկիր մի ասեք, իշխանություն ասեք։ Հիմա խնդիրը սրա մեջ է։ Ինչու ընտրում են իշխանություն, հետո այդ իշխանությունից դժգոհ են լինում եւ ինչ ուղիներ կան, որ իշխանությունը պատասխանատվության, որովհետեւ ոնց հասկացա մասնավոր հարցը ընդդիմության է ուղղված։ Ըստ էության շատեր ստեղ գիտենք, որ ինչ է կատարվում ընտրությունից առաջ, ինչ է կատարվում ընտրության օրը եւ ինչ է կատարվում ընտրությունից հետո։
ընտրությունից հետո կատարվածը հետևանք է ընտրության օրը եւ ընտրությունից առաջ կատարվածի։ Արմատները բանալին ստեղ պետք է մանկանք։ Ոչ թե փորձենք դժգոհել, թե ինչու հերթական ընտրությունից հետո ինչ որ բողոքավոր ընտրազանգված, որ միշտ չհիմնավորված դժգոհում է, նորից դուրս եկան փողոց, այդպես երկխնդիր չկա։ Ես այսօր առավոտն էլ անդրադարձա այդ փոքրիկ փաստին, չեմ զլանում, նորից եմ բարձրացնում դա։ Թիվ 6 միջնակարգ դպրոցի պատին, որտեղ որ բոլոր ժամանակներում ընտրական տեղամաս է եղել, այսօր հանրապետական կուսակցության նախընտրական շտաբի ցուցանակն է, աստառն է մեծ, չգիտեմ քանիսը, չէ, դա նոր աստառ է։ Դա օրենքի խախտում է։ Դա արդեն իսկ օրենքի խախտում է։ Առաջին հայացքից թվում է, թե եթե նույնիսկ խախտում է, փոքր խախտում է, կամ էլի այդպես որը իրական նշանակություն կարող է չունենալ, բայց ամեն ինչ հենց սկսում է ստեղից։ Հենց այս հոգեբանությունից է սկսվում։ Այսինքն այս առումով ես զուտ ողջունում եմ նոր մեդիայի գործելակերպը, թող նման օրինակ ինֆորմացիան եւ հակառակ ինֆորմացիան տեղադրվի մարդինքը որոշի։ Ինչ որոշի, մարդինքը ասենք ես օգտատեր որպես, չէ, որոշեմ, իրոք նշեմ, որ սա խախտում է կամ սա խախտում չէ։ Իրականում ես օրենքով դա մտածելակերպ ձևավորվի։ Մենք ինքներս պետք է ուղղակի օրենքի փաստ արձանագրենք, դա օրենքով արդեն խախտում է։ Եթե խախտում է, ուրեմն պիտի օրենքը գործի ասել։ Հետո ուրիշ խնդիր էլ կա, երբ որ ասենք ահազանգում ես, ընտրության process-ը գնում, ահազանգում ես ոստիկանություն, կոնկրետ ընտրության օրը երթացեք։ Ասում ես մենք ինֆորմացիա ունենք, ահազանգ ենք ստացել, քաղաքի այսինչ շենքում, այսինչ տեղամասում ընտրակաշարք են բաժանում։ Խնդրում ենք դուք ձեր ոստիկանական պարտական խումբ ուղարկեք, գնան, ահազանգը չէ դա։ Եվ ոչ ավել ոչ պակաս մեզանից ավելի կոնկրետ փաստեր են ուզում, ոչ ավել ոչ պակաս մեզանից կարող է տեսան նյութ ուզեն, կոնկրետ ապացույցներ են։ Անգեր, բայց երբ որ քեզ ահազանգում են, ասում են, այսինչ շենքում ռումբ է տեղադրված։ Դու պարտավոր ես ստուգելու, ոչ թե դու ինչ որ կոնկրետ ռումբ տեղադրողի լուսանկարն ես ուզում կամ կոնկրետ ռումբն ես ուզում։ Ստեղից է սկսվում ամեն ինչ, որ պետության մեջ ամեն մի կառույց, ամեն մի որը պետք է ինքը իր ճշգրիտ ֆունկցիաները կատարի եւ որ վերջում ժողովուրդը միշտ էլ ժողովուրդը ճիշտ է ընտրում։ Ժողովրդի մի փոքր զանգված է կարող է ճիշտ չկողմնորոշվել, սխալ ընտրել, բայց մեծ մասը ճիշտ ընտրում է, բայց արդյունքում ես իրոք համաձայն եմ։ Քանի որ խոսեցինք արդեն օրենքից, օրինաց երկրից, վերջին հաշվով օրինաց երկիր կուսակցության իր դրոշին օրենքի երկիր է ուզում դարձնել։ Այսպիսի դեպքերում, եթե օրենքի խախտում է լինում, ձեր կուսակցության դիրքորոշումը ինչ է։ Շատ լավ, ես մի փոքր անդրադարձ պարոն Հարությունյան, այն որ ընտրությունները դրանք իրոք ժողովրդավարության բանալին են, երկրորդ կարծիք լինել չի կարող։ Այսօր մենք եւ յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանում արտահայտելով իր վերաբերմունքը քվեի տեսքով ձևավորում է այն իշխանությանը, որը գալիս է կառավարելու եւ ուրեմն կառավարելու իր կյանքը։ Վերջո հասարակական հարաբերություններ այսօր մենք կարգավորում ենք օրենքներով։ Օրինակ երկիր կուսակցությունը ունի մեկ բարձ գաղափարախոսություն, դուք նշեցիք, ես պատասխան։ Ունենալ օրենքի Հայաստան։ Այն որ կա, մենք ունենք ժողովրդավարության հետ կապված խնդիրներ, դա բոլորս գիտենք։ Հայաստանը 20 տարեկան երիտասարդ, 21 տարեկան երիտասարդ պետություն է եւ բնականաբար ժողովրդավարական ամենատարբեր մակարդակներում, ժողովրդավարության ամենատարբեր մակարդակներում մենք ունենք խնդիրներ։ Բայց պետք է կարողանալ ուրեմն հետևողականորեն զարգացնել եւ խորացնել ժողովրդավարական արժեքները մեր հասարակությունում։ Ես ազատ ներողություն։ Գիտեք, խոսում ենք, որ երիտասարդ պետություն ունենք 20-21 տարվա, բայց ու ասում ենք, որ պետք է ժամանակի ընթացքում զարգանալ, գիտեք, այստեղ խնդիրը կարող ենք շատ բոցաշունչ ելույթներ ունենանք, կարող ենք շատ լավ կենացներ ասենք, շատ լավ խոսքեր ասենք, բայց հիմնական խնդիրը այստեղ հային իր հողի վրա պահելն է։ Այսօրվա դրությամբ մեր ժողովուրդը իր աշխատանքը, իր հացի փողը գտնում է Հայաստանից դուրս։ Սա ամենամեծ մարտահրավերն է, թե մնացած ինչ կլինի, ոնց կլինի, որ կուսակցությունը հետ ինչ խնդիր կունենա, ոնց կոալիցիա կազմեն, դիմադիրները
ոնց իրար հետ լեզու գտնեն, սրանք գիտեք ժողովրդին այդքան էլ չի հետաքրքրում։ Ժողովրդին այսօր ամենակարևոր մի հատ խնդիր կա։ Ոնց անի, որ իր առօրյան իր երկրում կազմակերպի, իր երկրում իր առօրյայի հացը իր առօրյան երկրում կազմակերպի։ Այս ամենահարցերի հարցն ենք կազմում, մեր քաղաքական գործիչների, քաղաքական կուսակցությունների համար հարցերի հարցը ինչ անել, որպեսզի բարօրություն ստեղծել մեր ժողովրդի համար։ Եվ այսօրվա դրությամբ մենք սպասենք, թե կարող է 10 տարի հետո 20 տարի ավելի լինի։ Գիտեք, 50 տարի հետո ես վստահ եմ 50 տարի հետո շատ լավ կլինի, բայց մի բան պետք է աշխատեն, ինչ անել, պետք է աշխատեն։ Ուրեմն պետք է խոստումներ, ինչ խոստումներ որ տալիս են մեր քաղաքական գործիչները, քաղաքական ուժերը, այդ խոստումները դիտողական են։ Դե լինեն իրաց խոստումներ, ուրիշ բան մեծ մեր հայրենիքը մենք պետք է շենացնենք։ Ուրիշը մեր բարերը դա չի անի։ Սա բարձր հիմա մի բան եմ ուզում ասել, սա հանգարց անձնական վիճակում չընդունես խավլիցի sense։ Չէ, վերեք մենք անձնականի բայց ասենք 20 տարի, 21 տարի բավական մեծ ժամանակահատվածը հասկանալու համար, որ ընտրություններից առաջ դդումին ուրաբաբաժանելը դա մեզ ոչ մի ճիշտ տեղ չի տանում։ Այդ տեսակ դուք նորից համարել Չէ, դա փաստ եմ ասում, ես ասենք, եթե սխալ եմ ասում, եկեք ասեք դու սխալ ես ասում, փչացնում ես մեր այսօրվա հաղորդման ոգին։ Դե մեր հաղորդման ոգին իսկապես փչացել ենք, որովհետև մենք այսօր դդումի մուրաբայի հարց չէինք քննարկում։ Մենք եկեք իսկապես նյութը չշեղենք, մեր նյութից չշեղվենք։ Եթե կարելի է մի դիտարկում, ինչ վերաբերում է դդումի մուրաբային, ես ձեզ չեմ արձագանքի, որովհետև կարծում եմ, որ այն ինչ որ մենք անում ենք շատ հստակ, մաքուր եւ ոչ ուրեմն օրինակ երկիր կուսակցությունը ելի եմ գտնում իր գաղափարախոսությամբ, իր ծրագրերով, իր ուրեմն ամենատարբեր խնդիրների նկատմամբ ունեցած վերաբերմունքով այսօր ամեն ինչ անում է Հայաստանը առաջ տանել։ Ամեն ինչ անում է Հայաստանը զարգացնել։ Ես կարող եմ ընդհանրապես մի օրինակ բերել ու անցնել առաջ։ Այսօր 15 տարվա քաղաքական կենսագրության մեջ մենք շուրջ 200-ից ավել օրենքների հեղինակներ ենք։ Իսկ 200 օրենքը դա 2000-ից ավել խնդրի լուծում է։ Հայաստանը պետք է դառնա օրենքի Հայաստան։ Մենք աշխատում ենք, մենք պայքարում ենք, որպեսզի Հայաստանը դառնա օրենքի Հայաստան։ Որտեղ յուրաքանչյուր քաղաքացի պաշտպանված լինի օրենքով։ Լավ, բերեք իրար չընդհատենք, եկեք մենք կարող ենք ունենալ հյուրերի օրենքներ։ Մենք կարող ենք ունենալ հյուրերի։ Այո, պետք է կիրառել օրենք, եթե օրենքի հետևում չկա զուտ այն կիրառելու ունակում, այդ օրենքը կլինի ապագային ուղղված բարի ցանկություն վերջ։ Բարեկամներ, մենք կարծես արդեն շեղվում ենք մեր նյութից։ Եկեք նորից վերադառնանք մեր նյութին։ Համաձայն եմ, այդ այսպես շարունակենք, բանավեճի բազմաթիվ թեմաներ կան։ Չէ, ուղղակի 200 օրենք ընդունելը դեռ խնդիր լուծել չի։ Իհարկե խնդիր լուծել է, որովհետև այդ օրենքները վերաբերում են հասարակության ամենատարբեր շերտերին, պետության ամենատարբեր ոլորտներին, որտեղ կոնկրետ խնդիրներ են լուծում։ Այսօր ցույց տվեք ինձ մի ոլորտ, որը լինելով օրենքի կարգավորման շրջանակներից դուրս կարող է զարգանալ։ Չկա նման բան։ Զուտ օրենքի ուրեմն ես համաձայն եմ այդ դիտարկմանը, որ մենք ունենք կոալիցիոն գործընկերներն են իրար հետ։ Ես համաձայն եմ այդ դիտարկմանը, որ օրենքի կիրառման խնդիր մենք Հայաստանում ունենք։ Պետք է նաև օրենքը ոչ միայն ընդունվի, այլ նաև կիրառվի կյանքում։ Այդ խնդիրը կա։ Ուրեմն բայց իմ անհամաձայնությունը եկեք ներեցեք թողեք արտահայտել այսօր զուտ օրենքի իմաստով օրենքի ուժով եթե սխալված չլինեմ մոտ 400,000 հոգի օգտվում են փարոս համակարգից իսկ այդ 400,000 հոգին ասենք զուտ օրենքի իմաստով մատնված են ծուլության ստանում են 30-40-50,000 Այսինքն առաջարկում է պետությունը սոցիալական խավերին աջակցություն չդարձնի։ Ոչ, աջակցություն դարձնի, բայց այդ նույն սոցիալական խավի անձնավորությունը կարող է նույն աշխատավարձով ինքը ավելի երջանիկ զգալ, քան թե պարկել իր դիվանին ասել 40,000 մեկ ստանալու։ Հա, բայց այդ արդեն մենք ուրիշ ասպարեզ գնացինք։ Այսինքն զուտ տնտեսական խնդիրն է, եթե մարդը
տնտեսապես, սոցիալապես ապահովել է, դա նորմալ քաղաքացիական հասարակության ձևավորման հիմքն է։ Ինքը նաև կմտածի վաղվա օրվա մասին, վաղվա նորմալ իշխանության մասին, Եթե դուք ասեցիք եթե, բայց հենց ամբողջ հարցը նրանում է թե ինչպես հասնել նրան, որ մարդը տնտեսապես հասարակապես, այս ձեր ծրագրերը սրան են ուղղված, կուսակցությունների նպատակը ծրագիրը պետք է դրան ուղղված լինեն։ Այո, պետք է սրան ուղղված լինեն եւ իհարկե, այսօր կոալիցիոն կուսակցությունների նախընտրական ծրագրերը, որոնք համադրվել են, որոնք կազմել են կառավարության գործունեության հիմքը, ուղղված են դրան։ Ես ուղղակի զարմանում եմ, թե Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչը ասում որ տես չի տես։ Ձեր ծրագրերն են նաև այդպեսին։ Սոցիալական ապահովության խնդիրները նույն նոր մեդիայի գործիքներն օգտագործելով, եթե դուք օգտվեք։ Լավ, հիմա ընկերներ, դուք ձեր վերջին դիտարկումն արեք, դուք ինչ-որ բան եք ուզում ավելացնել, ասեք։ Լինելով իրավաբան, ասեմ, որ օրենք ընդունելը դա դեռ չի նշանակում, որ այդ օրենքը պետք է լինի իրավական։ Օրենքը իրավական փաստաթուղթ է։ Իրավական օրենքը, ես իրավաբանական սահմանում եմ ասում, իրավական օրենքը դա այլ հասկացողություն է, օրենք սովետական օրենք, իրավական օրենք հասկացություն չկա, Դավիթ ջան, օրենքը օրենք է, օրենքը իրավական ակտ է, որը կարգավորում է որոշակի իրավահարաբերություններ։ Օրենքը լինում է ավտորիտար ռեժիմի, ավտորիտար ռեժիմները օրենքներ են ընդունում, բայց չի նշանակում, որ դա իրավական հիմքեր է ունենում։ Տարբերություններ կա, ես իրավաբան ես ձեզ ասում որ այդտեղ կան տարբերություններ։ Իրավունքի եւ օրենքի տարբերությունները սարել են։ Այո, դրանք տարբերություններ կա, եկեք։ Լավ, նորից արդեն անցանք գիտական քննարկումների, հիմա Պարոն Արությունազու, իմ հարգելի ներկայացուցիչի խոսքին ասեմ, որ ասում եմ Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչի ասածից զարմանում եմ, ես ուղղակի ցանկանում եմ ցույց տալ այս երկրի եւ առավելությունները եւ թերությունները, ոչ միտեղ անթերի բան չկա։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ զուր Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, իհարկե ինտերնետն էլ ամեն ինչն էլ ցեզ հնարավորություն ընձեռում է կարակ նայեք Բարգավաճ Հայաստանի ժողովրդի համար ով ինչ անում ու իրաց գնահատականները տակ։ Ճշմարիտ է։ Ես չեմ ուզում Քարոզ Արշավով զբաղվել։ Ես հետ համաձայն եմ, բայց տեսեք հիմա ինչ եք ասում։ Քարոզ Արշավի ժամանակ այդ հարցի պատասխանը Քարոզ Արշավին կտան Բարգավաճ Հայաստանը։ Ներեցեք, նորից վերադառնանք մեր հիմնական նյութին, այն է այլ ընդրանքային նոր մեդիայի գործիքներին։ Հիմա տեսեք, նոր մեդիան, այսինքն ինտերնետը, դա մի ասպարեզ է, որը ոչ բոլորին է հասանելի։ Հասանելի ինչ-որ հասարակական մի խավի, մի զանգվածի, որը ունի այդ հնարավորությունը, բայց ավելի մեծ զանգված դուրս է մնում այս ասպարեզից, չունենալով կամ չտիրապետելով այդ գործիքներին։ Հիմա ինչ հնարավորություններ կարող են կուսակցությունները մտածել կամ ինչ լուծումներ կարող ենք մենք առաջարկել, եթե այդ խավը դուրս է մնացել, այդ զանգվածը դուրս է մնացել։ Այս ամբողջ սոցիալական փաթեթը, սոցիալական քաղաքականությունը հենց դրան է ուղղված, որ մենք կարողանանք նրանց նույնպես ընդգրկել իրենց հնարավորությունը ստեղծելով նաև նրանց համար։ Այս հարցերի մասին ինչի կարծիքներ ունեք։ Պատասխանեցիք։ Դա իրականում սոցիալական լուրջ խնդիր է, որ քաղաքացիների մի ստվար հատված կա, ովքեր ոչ են կարողանում ապահովել իրենց սոցիալական իրենց առօրյա հացի խնդիր կա։ Նրանք անգամ մտներով չեն անցկացնում սոցիալական նոր մեդիայից օգտվելու, ինտերնետից օգտվելու այդ հարցը դնեն իրենց օրակարգում։ Այսօր առաջնահերթ իրենց խնդիրն է, ինչպես անել, որ կարողանան հացի գումարված տակել, ինչպես անել, որ կարողանան իրենց երեխային կրթելու անհրաժեշտ ֆինանսական միջոցներ գտնել։ Այսինքն կան բազմաթիվ խնդիրներ, որ այսօրվա քաղաքացին, մեր քաղաքացին, հատկապես շրջաններում ավելի շատ մտածում է, թե ինչ անել, որպեսզի իր ընտանիքի բարօրությունը ապահովեն։ Այսինքն կուսակցությունների հիմնական խնդիրը, ես ինչպես քիչ առաջ ասացի, կուսակցությունների հիմնական խնդիրը պետք է լինի իրենց բանավեճերի թեկուզ իրենց պայմանավորությունների արդյունքում քաղաքացուն բարօրություն ապահովում, քաղաքացուն հնարավորություն տան, ոչ թե բարեգործություն անեն, ոչ թե փարոս բաժանեն, այլ հնարավորություն տան, որ քաղաքացին աշխատի եւ իր աշխատանքի շնորհիվ կարողանա իր ընտանիքը բարել։
Երբ որ այս ամեն ինչը լուծվի, իմ կարծիքով քաղաքացին արդեն կմնա թե ինչպես իր սնունդը ինֆորմացիոն սնունդը ստանա, այլընտրանքային ինֆորմացիոն սնունդը ստանա։ Սակայն մի ուրիշ բան պետք է ասեմ, որ կան շրջաններ, որտեղ քաղաքացիներ, օրինակ ես մի օրինակ պետք է բերեմ, երբ որ հարց է տված գալայի փակվելուն, քաղաքացիները, թոշակառուները իրենց 2000-3000 դրամները, որոնք որ իրենց առօրյա խնդիրները պետք է լուծեին, այդ խնդիրները որոշակիորեն թողում են մի կողմ, բայց այդ նվիրատվությունն են անում, որպեսզի գալա հեռուստաընկերությունը չփակվի։ Սա լավ օրինակ է, ես կարծում եմ, որպես լավ օրինակ ու կարծում եմ, որ պետք է սա վարակիչ լինի մյուս մարզերի, մյուս հեռուստաընկերությունների համար, քաղաքացին պայքարի այդ այլընտրանքային ինֆորմացիան ստանալու համար։ Ես հարցին ուղղակի դժվարանում եմ այս պահին կոնկրետ լուծումներ առաջարկել, այն ընտրազանգվածը, որը որոշ չի կարողանում օգտվել մեծա տեխնոլոգիաներից եւ դուրս է մնացել այդ ինֆորմացիոն դաշտից, պետք է մտածել, որտեղ այստեղ եւ ֆինանսական հետևանքներ են լուրջ պետք անել, եւ սոցիալական լուրջ ծրագրեր են պետության մեջ պետք իրականացնել, Արտուր արդեն ասեց նաեւ սակագնային քաղաքականությունը պետք է տանի նրան, որ էժանանա, որ մարդիկ կարողանան օգտվել, բայց ուզում եք կատակ ընդունեք, ուզում եք դառը իրականություն ընդունեք, եթե արտագաղթը այս տեմպերով մի քիչ էլ շատանա, դա լրացուցիչ խթան կհանդիսանա մեծա տեխնոլոգիաների այն ընտրազանգվածը, որը որ չի օգտվում դրանից, արհեստականորեն օգտվի, որովհետև օգտվողների մեծ մասը ես վստահեցնում եմ, որ նաև այդ Skype-ից օգտվելու պատճառով, որտեղ մարդիկ գնում են տոտալության աշխատանքի երկար տարիներով երկրից բացակայում են եւ դա եւս պատճառ է հանդիսանում, որ առաջնահերթ իրենց վերջին գումարներով, ասենք, ինտերնետ կոմպյուտեր ունենան, որ իրենց հարազատների հետ Skype-ը հասկանալի է, բայց այսօր մեր ցերեկային քննարկման ժամանակ մի հետաքրքիր կարծիք հնչեց մասնակիցներից մեկը ասեց, ինչ պարտադիր է, որ քաղաքականությամբ զբաղվեն մարդիկ կամ քաղաքական թեմաներ անդրադառնան։ Ակնագլազնի կա, ուրիշ հետաքրքիր բաներ կա, նրանցով կզբաղվեն, քաղաքական պետք չէ քաղաքականացնել երկիրը։ Եվ մեր բանախոսներից մեկը շատ լավ օրինակ բերեց Չուկազյանի այդ Կարին համույթի հետ կապված, ես էլ եմ Գինոսյան Կարենին, որը որ շատ լավ միջոցառում է ըստ էության անում, որ այդ ինտերնետով տեղական բան բոլորին, որ ամսամեջ կարծեմ մի ուր վերջին ուրբաթօրն է, որ անվճար պարուսություն են անցկացնում, մարդիկ դրանից օգտվում են, գրական բաներ ունեն, սայթեր կան, չգիտեմ, գիտական, ես մի հաջողված օրինակ պետք է նշեմ, պահանջում է գիտության ֆինանսավորման վարձատրում ուսում ստեղծվեց, նախաձեռնություն ստեղծվեց, որ Facebook-ում ձևավորվելուց հետո դարձավ դա լուրջ խումբ ու կոնկրետ վարչապետ ընդդիմադիր գործիչները հավաքվեցին մի սեղան շուրջ եւ քննարկեցին թե ինչ անեն, որպեսզի գիտության վիճակը հաստատվի։ Այսինքն սա նոր մեդիան, այստեղ կոնկրետ ես ուզում եմ խոսել Facebook-ից, որի մասին շատ քիչ խոսեցին, որում ես նորվա որոշակի մասը տրամադրում եմ Facebook-ին, սա դառնում է ոչ միայն ինֆորմացիայի սպառման ինչ-որ աղբյուր, սա նաև ինֆորմացիա փոխանցելու վայր է, որի միջոցով դու ինքդ կարողանում ես դառնաս ինչ-որ մինի Մասնակիցն ես դառնում։ Մասնակից դու քո մասով դառնում ես ակտիվ մասնակից։ Մինի ինֆորմացիայի տարածող։ Հիմա տեսեք, ինչ որ չափով կուսակցությունները, ոչ թե ինչ որ չափով, այլ առավելապես քաղաքական կյանքը նաև կարգավորում կամ ընթացք են տալիս կուսակցությունները հանրապետության երկրի։ Հիմա դուք ձեր ընտրաշարների ժամանակ ներկայացնում եք ձեր ծրագրերը, հաճախ ներկայացում են թերթային, պլակատային, հազար մի տեսակ տարբերակով, բայց կոնկրետ մարդու հետ խոսելու, կոնկրետ ձեր ծրագրերը հասանելի դարձնելու, մատչելի դարձնելու իմաստով այս նոր մեդիան գտնված գյուտ է ձեզ։ Այս տեսակետից դուք կարող եք մեդիան օգտագործել ձեր ծրագրերի բացահայտման, հանրությանը ներկայացնելու, հանրությանը դա մատչելի ձևով հասանելի դարձնելու, ոչ միայն մեդիայով, հեռուստատեսությունը այդ հնարավորությունը ձեզ տվել է հավասարաչափ,
ձեր նոր մտահղացումները կամ ձեր նոր նախաձեռնությունները այս ասպարեզում կան։ Ասեմ, այո, 2008 թվականից Ժառանգություն կուսակցության երիտասարդները ակտիվորեն մասնակցում են Facebook-ում եւ YouTube-ում ինֆորմացիայի տարածմամբ, կոնկրետ կուսակցության գործունեության հետ կապված ցանկացած միջոցառում, ցանկացած հարցազրույց, ցանկացած հայտարարություն, Ժառանգություն կուսակցությունը ունի Facebook-ում իր էջը, որի միջոցով մենք տարածում ենք մեր ինֆորմացիան, հարցազրույցները, հայտարարությունները, միջոցառումները, եւ ես կարծում եմ, որ 2007 թվականից այս կողմ մենք ունենք, որ շրջափակումը ինֆորմացիոն այդ բլոկադայից խուսանավելու, շրջանցելու լավ գործիք, դեմս նոր մեդիայի, իր տարբեր բաղկացիչ մասերի, կոնկրետ Facebook-ն է, YouTube-ն է, էլեկտրոնային կայքերն են, եւ այս առումով մենք առավելագույնս օգտվում ենք նոր մեդիայի ընձեռած հնարավորությունից։ Դուք որևէ բան ունեք ավելացնելու սիրելի։ Նույնն է պետք է ասել, բոլորս էլ օգտվել ենք, օգտվելու առիթից ես ուզում եմ մի փոքրիկ ինֆորմացիա տալ եւ հայտարարություն անել կոնկրետ հարցին վերաբերող։ Ես ինչու՞ չէ պաշտոնապես եմ դա ասում, մենք ունենք այդպիսի մտահղացում եւ թերևս դա առաջին անգամ պետք է մեր քաղաքական իրականության մեջ իրականացնենք, որովհետեւ այս տեխնոլոգիաները արդեն այդ հնարավորությունը տալիս են։ Հետևողական ենք լինելու, խոսքը Հայ ազգային կոնգրեսի Հրազդանի գրասենյակի գրադանի կառույցի մասին է, հետընտրական հրազդան խորագրով մենք ժամանակ առ ժամանակ գոնե ամիսը մեկ անգամ մեր տեսախցիկի միջոցով նկարահանելու ենք բոլոր այն բաց թողումները, բոլոր այն քաղաքի վերաբերող խնդիրները եւ ինչու միայն քաղաքի առասարակ բոլոր ոլորտների եւ դա տեղադրվելու է եւ Facebook-ում, եւ Ադնակլասնիկում, եւ YouTube-ում, այնպես որ հանդարտ հետո մեզ չմեղադրեք Google-ը կամ գտած դա։ Բարի, արդեն մեր հաղորդումը մոտենում է ավարտին։ Ուրեմն, քանի որ նաև առաջիկան խորհրդարանական ընտրություններ են, ես կարծում եմ բոլոր ուրեմն քաղաքական կուսակցությունները շատ ակտիվորեն կօգտագործեն նոր մեդիայի հնարավորությունները եւ նաեւ մեր հասարակությունը, նաեւ կոչ եմ անում մեր հասարակությանը ակտիվորեն ներգրավված լինել այդ տեղեկատվության ստացման, անալիզի, մշակման, մոնիտորինգի եւ տարածման գործընթացները, որովհետեւ ի վերջո այն ծրագրերը, այն գաղափարները, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ ներկայացնում է, այն մոտեցումները, որոնք մենք ներկայացնում ենք մեր հասարակությանը, պետք է յուրաքանչյուր հայ մարդու սեփականությունը դառնա։ Եվ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հրազդան հեռուստաընկերությանը, ես նաեւ մեր քննարկման Երևանի մամուլի ակումբին, մեզ հնարավորություն ընձեռելու մեր տեսակետները արտահայտելու համար, մեր մոտեցումները բերելու եւ առողջ բանավեճ ծավալելու համար։ Շնորհակալություն։ Բարեկամներ, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես մի անգամ եւս հիշեցնեմ, որ մեր հաղորդմանը մասնակցում էին Արթուր Միսակյանը, Օրինաց երկիր կուսակցության ներկայացուցիչ, Մխիթար Բերգյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, Դավիթ Սանասարյանը, Ժառանգության կուսակցության վարչության անդամ եւ Մեսրոպ Մեսրոպյանը, ՀԱԿ ներկայացուցիչ։ Սիրելի բարեկամներ, այսքանով ավարտվում է մեր հաղորդումը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ մաղթում ամենայն բարիք։